Մի պրադակշնը, ATV հեռուստանկերությունը, մշակույթի նախարարության և Երևանի քաղաքապետարանի աջակցությամբ ներկայացնում են առաջին ազգային մանկական մրցանակաբաշխություն։ Մենք մենք ուրախամերա, ով իսանկանա, գիրականա, նանանանա, արի ու մեզ հետ մնա։ Երբացվի առավոտը, բոլորը կգան, կեզ ծանոտ հերոսներ կդառնան, աշխարը կրկին կպայծառան, նանանա, կեզանով այն ուրախանա։ Հեսկում է բարի ոստիկանան, նավ է վարում ծովա հեն նիսական։ Սիրում են գրավում ագում, գրավում ագում, երկում են գրավում ագում, գրավում ագում, Առաջին ազգային մանկական մրցանակաբաշխություն, գլխավոր հովանավոր Աշտարակ Կաթ, մենք հավատում ենք ձեր երեխայի փայլուն ապագային, Աշտարակ Կաթ, սարի կաթի ուժը։